Մերից ինչ եք սպասում։ Ամբողջ Աչապայան ազգը հիմա ճգնաժամի մեջ է։ Մենք դարերով եկած ազգ ենք ու այսպեսի բան մենք չէինք սպասում, որ ինչ որ մի հատ խոսք հանձնող պետքա դատի արքեպիսկոպոս մարդու։ Ինչ ասեմ, հիմա մենք Նեռի իշխանության տակ ենք ապրում։ Այո, մենք սպասում ենք։ Ես էլի եմ ասել, որ մենք սպասում ենք, մենք հույս չունեինք, որ ինքը իրան բաց կթողնեն, բայց ինքը վատառողջ է ախր։ Ինքը վատառողջ է, դուք իրան մի նայեք, որպես այդպես խրոխտ, խրոխտ խոսում է։ Չգիտեմ, ինչ ասեմ։ Փաստաբանական թիմը որոշել է բողոքարկել վճիռը։ Բողոքարկել, հա, կբողոքարկեն, հետո վերաքննիչ, հետո չգիտեմ ուր, հետո չգիտեմ ուր, բայց նույն սիստեմի մեջ են ապրում, նույն մարդիկ են դատելու իրան, նույն տեղից է գալիս այդ հրամանը։ Ինչ վերաքննիչ, ինչ բան, դուք հավատում եք։ Արդյունքին հավատում եք, որ փոփոխություն կլինի։ Շատ քիչ երևի, շատ քիչ կփոփոխեն, երևի մինչև ընտրությունները կպահեն Սրբազանին, հաստատ կպահեն, մինչև եկող տարի հունիս։ Դրանից հետո էլ թե իր առողջականը դիմացավ, կերկարացնի, եթե չդիմացավ, արդեն չգիտեմ։ Ես ինչ ասեմ։ Մենք վատ ժամանակ։ Այո, ես իր հորաքրոջ աղջիկն եմ։ Հիմա մենք ինչ ասեմ, շատ եմ ասել, շատ ենք լացել, շատ ենք իր մասին մտածում, մեր ազգի առաջնորդն է, մեր ազգի հոգևոր հայրն է ինքը։ Բան չունեմ ասելու։